Բարի լույս եմ ասում իմ ամենաբարի ու ճաշակով հետևորդներին և այս կադրերով եկել եմ ձեզ մեր հետ տանեմ այն միջոցառումը, որը որ դեռ մեր մանուկ ժամանակներից ցանկացած դասարանում էլ կազմակերպել են, չէ՞, տարեվերջյան համով հոտով միջոցառում, որտեղ որ մենք բոլորս ուրախանում ենք, լինի մանուկ, լինի ծնող, լինի ուսուցիչ, էս էն տոնն ա, որ բոլորին միախմբում ա, բոլորն էլ մանկանում են, բոլորն էլ պահի տակ երազանքների գիրկն են ընկնում ու ամեն ինչ մոռացած իրենց հաճելի ժամանակը անցկացնում հաճելի միջավայրում։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, այս ամենին ես ցանկացա ձեզ էլ մասնակից դարձնել, քանի որ գիտեմ, շատ եք սիրում Ալեքսին, շատ եք սիրում մեզ, դե մենք էլ սիրում ենք ձեզ, քանի որ կյանքում ամեն ինչը փոխադարձ ա։ Այս կադրերի միջոցով տեսնում եք, որ Ալեքսը բառիս ուղիղ իմաստով ինքը քեֆ արավ 100-ից միլիոն տոկոսով, քանի որ, ոնց են ասում, կերավ, խմեց, պարեց, թռավ, ասեց, խոսեց, նստեց, վեր կացավ, շատ անմիջական, շատ ազատ ու շատ հավեսով շփում ունեցավ։ Դե գիտեք, որ ինքն էն երեխան չի, որ շփումը չսիրի։ Ընթացքում ունեցանք անակնկալներ սրահի կազմակերպության կողմից, արջուկ, Ձմեռ պապ, էստեղ Ալեքսի փոքր ժամանակվա 22 թվի նկարն ա, Facebook-ն էր բերել։ Այս կադրերի միջոցով էլ, սիրելի հետևորդներս, փորձում եմ ցույց տամ տարածքի գեղեցկությունը, ճիշտ ա, քաղաքում ունենք տարբեր սրահներ, բայց այս սրահը միշտ առանձնանում ա իր գեղեցիկ դիզայնով, չգիտեմ, սիրում եմ, հավանում եմ, տարբերվող ա ինքը միշտ ու տեսնում եք ինչքան գեղեցիկ մթնոլորտ ա։ Ես դիտավորյալ շուտ եմ եկել, որ նկարահանում ունենամ, քանի որ ձեզ էլ ուզեցա մասնակիցը դարձնեմ այս ամենի, այս պահի համար այսքանը։ Շնորհակալ եմ, որ մեր հետ եք, լավ լինեք, ոնց սիրում եմ ասեմ, առողջ ու երջանիկ լինեք, ուրախ տոներ բոլորիս։